Halepi Petros Adamyan Tatarakhın bi hayere yev hayere katagergutyuna dahliçi lıçnum e amen şapat kiraki. Sirvats Tatarakhumba naev Yerevanum şarunakum e Halepum tsınvats avanduytı. Tsitsaghi yerekoneri şurj miavorul hayrenagitsnerin. Asiga zaveshneren mer Halepi gyankin yev hosteri şpuma irar het. Հայաստանցիներ եւ մենք արևելահայերենը, արևմտահայերենը, լա բարսկահայը, լա ամերիկահայը, լա չեմ գիտեր ինչ, աս բաները իրար հետ, խոսակցություններ իրար հետ գրեցին եւ վերածեցին կոմեդիայի։ Տարիներ շարունակ Թատերական վայելքի հետ միասին Թատերախումբը նաեւ հայապահպանության առաքելությունը իրականացրել Հալեպում, մշտապես ամուր պահելով կապը հայրենիքի հետ եւ աշխատելով Հայաստանից եկած հայտնի բեմադրիչների հետ։ Վերջին 18 տարում Թատերախմբի անփոփոխ բեմադրիչն է Նիկոլայ Ծատուրյանը։ 17 18 ներկայացվում է դեղարի մի ամբողջ կյանք 18 տարվա մեջ։ Թատերախմբի փորձերն ու բուրն քննարկումները սկսվում են ուշ երեկոյան, ծանր աշխատանքային օրվա վերջում, բայց թատերական այս մեծ ընտանիքում ադամյանցիները մշտապես մի երազանք են փայփայում՝ սիրողական թատրոնում խաղալ, ինչպես մեծ բեմում։ Ադամյան թատերախմբ չէ, ընտանիք է գրնանքս էլ, որտեվ Հալեպի մեջ լավագույն թատերախմբներ շատ կազմակերպված և միշտ աչքի ընկած իմ կողմից նախանցելի էին այդ թերասանուհիները։ Հիմնական հոգու պահանջ է, հիմնական, քանի որ սիրող թերասանը ոչ ամբիցիաներ ունի, ոչ ակադեմիական գիտելիքներ, ոչ պրոֆեսիոնալ թատրոնի բովից անցել, որ իր մոտ տեխնիկա, բեմական խոս զարգացած լինի, հետևաբար հիմնական, եթե շնոր կգա, պահանջքն է այդ հետարսեւորելու պահանջն է։ Թատերախումբը Պետրոս Ադամյանի անունով կոչվեց 1961-ին եւ հաջորդ տարի ադամյանցիները նշելու են Թատերախմբի 60-ամյակը, բայց հոբելյանին սպասում եւ պատրաստվում են արդեն այսօր։ Նոնե Ալեքսանդրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։